Եվ թեման թերևս ամբողջական դարձնենք՝ տաղավարում զրուցելով ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության փոխտնօրեն Հայկ Չոբանյանի հետ։ Բարի երեկո եւ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերի համար։ 2018 թվական Հայաստանը ամենանորարար երկրների ցանկում պիտի ընդգրկված լինի։ Այսպիսին է այդ ֆորումը, որը արդեն նոյեմբեր ամսին պիտի մեկնարկի, եւ ամենակարևորը, ինչ պոտենցիալ ունի Հայաստանի ներուժը տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում, եւ արդյոք հնարավորություն կա իրատեսական է 2018 թվականին։ Հարցադրումը այսօր ամենահնչեղն է, ինչ որ դուք հարցնում եք, իրականում ամենահնչեղ հարցադրումն է, որը տարբեր տեղերից ստանում ենք։ Իմ կարծիքով եւ կարծում եմ համաձայնիդ եք ինձ հետ, եւ հերթողությունների մեծ մասը գոնե համաձայն են ինձ հետ, որ ինովացիոն զարգացումը Հայաստանի տնտեսության համար ալանդրանք չունի համաշխարհային դիրքավորման առումով։ Այսինքն, եթե մենք ցանկանում ենք իսկապես մեր երկիրը դիրքավորենք աշխարհի տնտեսական քարտեզի վրա, ինովացիոն զարգացումը դա այն միակ ուղղությունն է, որտեղ մենք կարող ենք որևէ հավակնություն ունենալ։ Ես ի նկատի ունեմ հավակնոտ լինել ոչ թե սահմանափակ, այլ անսահմանափակ առումով, բայց միևնույն ժամանակ դա իրատեսական է, քանի որ դեռևս 30 տարի առաջ մենք գտնվում էինք բազմակի անգամ ավելի լավ իրավիճակում, ընդհանրապես 30 տարի անցել այդ ժամանակներից, երբ որ Հայաստանում կար 100 000-ից ավելի ինժեներներ և բազմաթիվ ինովացիոն ձեռնարկություններ էր ընդունվում ոչ միայն մայրաքաղաքում, այլև ըստ էության հանրապետության բոլոր քաղաքներում։ Եթե դրանք առանձին ձեռնարկություններ չէին, ապա որոշակի ձեռնարկությունների մասնաճյուղեր էին։ Ինովացիոն զարգացման թեման շատ բազմաթիվ միջավայրերում է քննարկվում, արդեն 3-րդ տարին է մենք դարձել ենք առանձին միջոցառում, որպեսզի այդտեղ քննարկենք հիմնական մարտահրավերները եւ զարգացման հնարավորությունները։ Ինչու ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը, որովհետեւ աշխարհի ինովացիոն գնահատման ասպարեզում 5 կարևորագույն բաղադրիչներից մեկը համարվում է հենց ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտի զարգացումը, եւ մենք գիտենք, որ այսօր ինովացիոն զարգացման հիմնական գործիքակազմը, հիմնական բաղադրիչները դրանք տեխնոլոգիական են, եւ Հայաստանը որպես ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում առաջամարտիկ երկրներից մեկը, ես նկատի ունեմ Հայաստանի ներքին տնտեսական հնարավորությունները եւ ուղղությունները, մենք ունենք տարեկան աճ, որը իհարկե բավարար չէ, բայց մենք որևէ այլ ոլորտում այնպես ցուցանիշներ չունենք, ինչպես ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունը, ինչպես ինֆորմացիոն տեխնոլոգիաների ոլորտում։ Արդեն 3 տարի է ներողություն ընդհատելու համար, արդեն 3 տարի է ինչ կազմակերպվում է նման բիզնես ֆորում։ Կուզենայի իմանալ այս 3 տարիների ընթացքում որոնք են եղել այն քայլերը, որոնք առաջընթաց են արձանագրել այս ֆորումի օգնությամբ։ Այս կարգախոսը Հայաստանը 20 ամենաինովացիոն երկրների շարքում ստեղծվել է անցած տարի ձեռնարկությունների միության ստրատեգիայի հիման վրա, եւ դա ամբիցիոզ է, ինչպես դուք նշեցիք, արդյոք իրատեսական է եւ արդյոք ամբիցիոզ չէ։ Դա ամբիցիոզ է եւ չի կարող հայաստանյան իրականության մեջ որևէ հավակնոտ ծրագիր այդպեսին չլինել, որովհետեւ այսօրվա այն իրատեսական միջավայրը, որտեղ մենք ապրում ենք, բավարար չի, որպեսզի մենք կարողանանք հաջողություն արձանագրել գոնե մոտ ապագայում։ Դրա համար մեր նպատակները, հրամարային թիրախները, որ այսօր մենք դնում ենք ոչ միայն այս ոլորտում, այլև այլ ոլորտներում, եթե իսկապես հավակնում ենք, որ հաջողություն արձանագրել այդ թիրախներին հասնելով, դրանք պետք է ամբիցիոզ լինեն։ Քանի երկրից մասնակիցներ կան այս տարի։ Ավանդաբար մենք, ասենք, արդեն ավանդույթ է դարձել անցած տարվանից, որ մեր հիմնական զեկուցողը լինում է Իսրայելից, ելնելով նրանից, որ Իսրայելը աշխարհի ամենաինովացիոն երկրներից մեկն է, աշխարհում ամենաշատ պատենտները հենց իսրայելական են։ Անցած տարի մենք առաջի անգամ հրավիրեցինք իսրայելական վենչուրային հիմնադրամի հիմնադիրներից մեկին, Իգալ Էրլիխին, և այս տարի մեր հյուրն է Թել Ավիվի համասրանի դրոնության կենտրոնի տնօրեն Տիկին Ելենա Դոնեցը, որը իսրայելի ինովացիոն ոլորտի ամենահայտնի դեմքերից մեկն է, և ինքը իր պաշտոնով և իր գործունեությամբ միացնում է երկու այն ուղղությունները, բաղադրիչները, որոնք ինովացիոն զարգացման հիմքին հանդիսանում։ Առաջինը դա կրթությունն է, երկրորդը դա ձեռներեցությունը, և այս ֆորումի
Բաղադրիչները եւս այդպեսին են։ Առաջին թեման վերմոտ կոչվում է ինովացիոն էկոհամակարգեր, որտեղ պիտի խոսենք ինովացիոն միջավայրի մասին եւ զարգացման հնարավորությունների մասին։ Մյուս երկու նստաշրջանները հենց այդպես էլ վերնագրված են՝ առաջին ինովացիա եւ կրթություն, երկրորդ ինովացիա եւ ձեռնարկություն։ Եվ այս հյուրի ներկայությունը եւ ընտրությունը մասնավորապես պայմանավորված է դրանով։ Մենք առաջին հերթին հավակնում ենք շատ մեծ եւ ակտիվ մասնակցություն Հայաստանից, որովհետեւ ինչպես մենք ուսումնասիրեցինք, մինչեւ հիմա այնքան էլ հարուստ չենք եղել նմանատիպ ուրեմն միջոցառումներով եւ հատկապես այդ միջոցառումներին Հայաստանում այս ինովացիոն էլիտայի մասնակցության, այսինքն մասնագետների, որոնք որ խոսք կարող են ասել այս ուղությամբ եւ որոնք որ այսօր զբաղվում են այդ գործով։ Ինչպես է ընտրվում այդ, ինչպես նշեցիք, էլիտան։ Դրանք այն մարդիկ են, ովքեր որ կրթության, ձեռներեցության, բիզնեսի, պետական քաղաքականության առումով մասնակից են Հայաստանի ինովացիոն զարգացմանը։ Դրանք այն մարդիկ են, որոնց գործունեությունը ինովացիոն է, սկսած նույնիսկ փոքր ձեռնարկություններից, որոնք ստարտափերից, որոնք որ ստեղծված են հենց ինովացիոն գաղափարների հիման վրա եւ այսօր բարեբախտաբար կարող ենք ասել, որ հատկապես վերջին 1-2 տարիների ընթացքում Հայաստանում դա շատ երիտասարդացել է ինովացիոն գործունեության տարիքը։ Այս տարի միայն մենք ստեղծվել է ոլորտում երևի 6-7 տասնյակ ընկերություններ, որոնց գործունեության հիմնական ուղղությունը եւ գաղափարը ինովացիոն է, եւ այս մարդկանց ներկայությունը եւ իրենց այդ քննարկումները Հայաստանի ինովացիոն զարգացման, կարծում եմ, մի կողմից ուսուցողական են լինելու, մյուս կողմից ոգևորիչ են լինելու, որովհետեւ իրականում երիտասարդության եւ այս նոր ձեռնարկության շարժման մեջ է թաքնված այն հիմնական հիմքերը, որի վրա պետք է երկիրը զարգանա։ Երկրորդը դա ակադեմիական մասն է, այսինքն մարդիկ, ովքեր որ գիտությունը եւ կրթության ոլորտն են ներկայացնում, որտեղ առանց կրթության մենք չենք կարող խոսել ինովացիաների մասին, եւ փորձելու ենք մեկ ամբողջական նստաշրջանի ընթացքում կարողանանք վերհանել այն խութերը, այն բացերը եւ այն հնարավորությունները, որոնք որ հայկական կրթական համակարգը ունի Հայաստանի ինովացիոն զարգացում ապահովելու համար։ Հայաստանը 20 ամենանորարար երկրների շարքում դիրքավորվելու համար ի՞նչ նախադրյալներ պիտի ունենա։ Ուրեմն գնահատման հնարավորությունը իրականում բաղկացած է 5 կոմպոնենտների առաջնայնությամբ։ Առաջի կոմպոնենտը դա կրթությունն է։ Կրթության ոլորտում մենք այնքան էլ վատ իրավիճակում չենք, ելնելով նրանից, որ գիտենք, որ Հայաստանի բնակության կրթական մակարդակը, կրթական ցենզը բավականին բարձր է։ Երկրորդը դա հենց ինժեներական կամ տեխնոլոգիական կրթությունն է, որտեղ ավանդաբար մաթեմատիկա, ֆիզիկա եւ ինժեներական կրթությունը Հայաստանում եղել է բարձր մակարդակի։ Երկրորդ բաղադրիչը դա միջավայրն է, բիզնես միջավայրն է։ Մենք գիտենք, որ վերջին տարիներին որոշակի հաջողություններ են արձանագրվում եւ Doing Business Index-ով Հայաստանը բավականին բարելավում է իր իրավիճակը։ Երրորդը դա տեխնոլոգիական ոլորտը, ինչպես նշեցի, ինֆորմացիոն տեխնոլոգիաների արկայությունը եւ ինդուստրիայի եւ կիրառումը հատկապես։ Չորրորդը դա մարդկային կապիտալն է, այսինքն որքանով է գիտելիքը իսկապես գործիք մարդկանց գործնական համար, եւ հինգերորդը դա բիզնեսն է։ Ձեռնարկությունների քանակ, որոնց գործնական մեջ արկա է ինովացիոն կոմպոնենտը։ Սրանք են այն ուղղությունները, որոնց ուղղությամբ առանձին-առանձին աշխատելով մենք պետք է բարձրացնենք մեր ինդեքսը, եւ նաեւ դրանով պատրաստ լինենք 2019 թվականին Հայաստանում կազմակերպելու եւ հյուրընկալելու համաշխարհային տեխնոլոգիական համար 1 համաժողովը, ինֆորմացիոն տեխնոլոգիաների համաժողովը, որտեղ հետաքրքիր կլինի Հայաստանը ներկայացնելը, եթե մենք կարողանանք իսկապես ապահովել նմանատիպ հավակնոտ ցուցանիշներ աշխարհի ինովացիոն ինդեքսում։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, հաջողություն ձեզ, հուսանք այն նպատակները, որոնք կան, դրանք իրականություն են դառնալու առաջիկա տարիների ընթացքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, հիշեցնեմ, տաղավարում ենք զրուցում էինք ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության փոխտնօրեն Հայկ Չոբանյանի հետ։